Բարև բոլորին, այսօր ուզում եմ խոսել այն մասին, թե ինչպես երկարաձգել ձեր green card-ը, եթե ունեք 2 տարվա green card։ Բոլոր նրանց համար, ովքեր նոր են այս ալիքում եւ նոր են դիտում այս տեսանյութը, ուզում եմ մի փոքր պատմել այն մասին, թե ինչպես եմ ես ստացել իմ green card-ը։ Ես ԱՄՆ-ի եմ տեղափոխվել K1 վիզայով, որը հարսնացուի վիզան է, երբ որ դուք ամուսնանում եք ԱՄՆ-ի քաղաքացու հետ։ Տեղափոխվելուց հետո դուք դիմում եք ձեր green card-ին, ամուսնությունից հետո դիմում եք ձեր green card-ին եւ ստանում պայմանական 2 տարի ժամկետով green card։ Այնուհետև երբ 2 տարին լրանում է, դուք արդեն դիմում եք ստանալու 10 տարվա green card-ը։ Հիմա իմ մոտ այն պահն է, որ ես դիմել եմ արդեն 10 տարվա green card ստանալուն եւ ուզում եմ ձեզ ներկայացնել, թե ինչ քայլեր պետք է անել, եթե դուք գտնվում եք նման օրինակ իրավիճակում, ինչ փաստաթղթեր պետք է լրացնել եւ ինչպես է եղել իմ ողջ փորձառությունը։ Եթե դուք նոր եք, ապա խնդրում եմ անպայման բաժանորդագրվեք, որովհետև ես պատմում եմ ԱՄՆ-ի կյանքի, ԱՄՆ-ի փորձառության իմ մասին, թե ինչպես եմ դիմել տարբեր փաստաթղթեր լրացնելուց հետո իմ green card-ին, ինչպես դիմել եւ կիսվում եմ իմ փորձառությամբ այդ ողջ գործընթացի ընթացքում էմիգրացիոն, այնպես որ կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի, եթե դուք եք այդ ճանապարհի վրա։ Ուրեմն ինչ անել, եթե դուք պետք է երկարաձգեք ձեր green card-ը։ Եթե դուք տեղափոխվել եք ԱՄՆ, ստացել եք ձեր 2 տարվա պայմանական green card-ը, իմ պարագայում հենց այդպես է եղել եւ 2 տարին լրանալուց հետո պետք է դիմել ստանալու համար արդեն 10 տարվա green card-ը։ Ուրեմն հատուկ դրա համար կա ուրեմն ֆորմա, որը կոչվում է I-751, հենց այդ ֆորման նախատեսված է նրա համար, երբ որ դուք պետք է ձեր պայմանական 2 տարվա green card-ը դարձնեք արդեն մշտական 10 տարվա, ինքը հենց այդպես էլ կոչվում է petition to remove conditions on residency, այսինքն դիմումաձև ձեր կեցության պայմանականությունները վերացնելու համար, ամենաառաջինը պետք է լրացնեք այդ ֆորման դուք ուրեմն պետք է ներբեռնեք իրենց էմիգրացիոն ծառայության կայքեջից, ես բոլոր լինքերը կթողնեմ անպայման նկարագրության բաժնում, այնպես որ մի անհանգստացեք, կարող եք այնուհետև նկարագրության բաժնից ներբեռնել, ինչպես նաև դիտել այդ ամբողջ իմ փորձառությունը K1 վիզա ստանալուց մինչև green card։ Ուրեմն ֆորման իրականում ընդամենը 11 էջանոց ֆորմա է, ինչ եմ ասում ընդամենը 11, որովհետև իմ լրացրած ուրեմն քիչ էջեր ունեցող ֆորմաներից է ու ոչ մի դժվարություն չկա այստեղ լրացնելու, իրականում շատ հանգիստ կարող եք ինքնուրույն անել։ Այստեղ առաջին էջում ձեր ինքը այսպիսի տեսք ունի, ուրեմն առաջին էջում պետք է լրացնեք ձեր անուն ազգանունը, ձեր ամուսնական վիճակը, արդյոք բաժանվել եք, չեք բաժանվել այս 2 տարվա ընթացքում, ինչ որ փոփոխություն ձեր կյանքում տեղի ունեցել է թե չէ, այնուհետև կենսաբանական ուրեմն տեղեկություն է, ձեր հասակ, աչքի գույն, այս ամեն ինչը դուք նախապես արդեն լրացրած եք լինում, այնպես որ ուղղակի պետք է copy paste անեք ձեր նախորդ դիմումաձևերից, այնուհետև եթե այս 2 տարվա ընթացքում երեխա եք ունեցել, ապա ձեր երեխայի մասին ինֆորմացիա պետք է տեղադրեք այստեղ, որտեղ է ապրում, բնական բարձրացիա պետք է ապրի, այդ ամեն ինֆորմացիան այստեղ տեղադրվում է եւ այնուհետև ձեր ամուսնու մասին եք նաեւ տեղ ինֆորմացիան գրում անուն ազգանուն, որ դուք դեռևս ամուսնացած եք եւ ամեն ինչ նույնն է, ամեն ինչ լավ է ու որևէ խնդիր չկա։ Այդ ամեն ինչը ուրեմն լրացնելուց հետո հարկավոր է ստորագրել ու կցել եւս մի շարք փաստաթղթեր։ Իհարկե առանց ավելորդ փաստաթղթերի կյանքում մեր կյանքը հեշտ չի լինի, պետք է անպայման մի հսկայական փաթեթ դառնա վերջում։ Ուրեմն երբ գալիս է ժամկետը 2 տարվա լրացնելու, ուրեմն ես իմ green card-ը ստացել եմ 2 տարի առաջ եւ այս փաստաթուղթը պետք է լրացնել ձեր green card-ի սպառվելուց ուրեմն 90 օր առաջ, այսինքն 3 ամիս առաջ, հա։ Իմ green card-ը սպառվում է ուրեմն օգոստոսի 15-ին, ես սկսել եմ սա լրացնել մայիսին եւ կարծեմ մայիսի 18-19-ներ ուղարկել էի։ Այսինքն ես այդպես շատ արագ, շատ շուտ եմ անում ամեն ինչ, բայց դուք 3 ամիս ժամանակ ունեք լրացնելու։ Ուրեմն իրենք ինձ նաեւ փաստաթուղթ էին ուղարկել, իրենք միշտ ուղարկում են այդ
ֆորմաները կոչվում է I797C ֆորմա, այդ ֆորման միշտ են ձեզ ուղարկում, ինքը ոնց որ իրենք հիշացնում են ձեզ, որ դուք պետք է լրացնեք այդ ֆորման, այդ փաստաթուղթը ուրեմն ուղարկել էին իրենց, եթե հանկարծ որևէ մեկը իհարկե մոռանա, ես դա էլ էի քսերաքսարել եւ դրել փաթեթի հետ, այս փաստաթղթի հետ, I751-ը լրացնելու հետ։ Կա նաեւ ուրիշ ֆորմա, որը կոչվում է G1145, այդ ֆորման մի էջանոց շատ հեշտ լրացվող մի հատ ֆորմա է, մեկ էջ ընդհանրապես, որը դուք լրացնում եք, եթե ուզում եք, որպեսզի իրենք ձեզ ստանալուց հետո, ձեր փաթեթը ստանալուց հետո, email-ով կամ մեսիջով, ձեր հեռախոսի վրա ուղարկեն ուրեմն հաստատում, որ ստացել են։ Դա այդ լրիվ այսպես կուզեք կլրացնեք, կուզեք չէ, ես միշտ լրացնում եմ, որովհետև երբ որ իրենք ստանում են, նաև ուղարկում են ինձ իմ հաղորդագրություն հեռախոսի, որ ստացել են փաթեթը եւ արդեն աշխատում են ուրեմն իմ գործի վրա։ I751 ֆորման էժան չի, լրացնելու համար եւ որպեսզի ձեր ուրեմն green card-ը ուրեմն երկարաձգեն, դրա համար բնականաբար կա պետական տուրք, որը $595 է ֆորմայի լրացման համարը, ոչ թե լրացման համար, այլ որպեսզի ձեր գործը նայեն եւ plus $85 էլ ուրեմն բիոմետրիկ վճարն է, ընդհանուր ինչ անում 670, հա $680, $680, ուրեմն ինչա բիոմետրիկ, ուրեմն այդ $85 ինչի համար է վճարվում, ձեր գործը ստանալուց եւ ստուգելուց հետո իրենք ձեզ հրավիրում են հանձնելու մատնահետք, որպեսզի վստահ լինեն, որ դուք նույն անձն եք եւ իրենց սիստեմայում, որպեսզի ձեր մասին ինֆորմացիան թարմացվի, ես իհարկե դա ամեն ինչը պարտադիր վճարը եւ ոչ մեկ չի կարող խուսափել դա վճարելուց, որովհետեւ եթե չվճարեք չեն նայի, մի խոսքով ուղարկել է եւ իրենք որոշ ժամանակ անց ինձ ուղարկում են հաղորդագրություն, այսպես փաստաթուղթ, որտեղ նշված է, որ իմ բիոմետրիկ ուրեմն հանդիպումը տեղի չի ունենա, իրենք օգտագործեն դեռ 2 տարի առաջ հանձնած իմ մատնահետքը եւ եթե ինչ-որ փոփոխություն լինի, իրենք ինձ անպայման տեղյակ կպահեն, բայց այնուհանդերձ իրենք այդ վճարած գումարը հետ չեն վերադարձնի, ինչ որ է, ինձ թվում է սա արվել է, որովհետև այս կորոնավիրուսի պայմաններն են եւ իրենք աշխատում են ընդհանրապես հնարավորինս որևէ հերթ չառաջացնել եւ մարդկանց խմբով չհավաքել, վստահ եմ, եթե կորոնավիրուս չլիներ, հաստատ ինձ կկանչեին այդ մատնահետքը հանձնելու։ Ինչևից է, այս ուրեմն ֆորմաներն ու վճարն է, որ պետք է անպայման անել։ Ինչ ենք կցում այս ֆորմայի հետ զուգահեռ։ Ուրեմն ես դրել էի իմ green card-ի ուրեմն Xerox-ը, անձնագրի Xerox-ը, եւ բնականաբար մի շարք փաստաթղթեր, որոնք կապացուցեն, որ մեր ամուսնությունը իրական է եւ այս 2 տարվա մեջ ինչ ենք արել, ինչպես եւս մեկ անգամ կարող ենք կապացուցել, որ մեր ամուսնությունը իրական է եւ այս 2 տարին մենք ապրել ենք որպես ամուսիններ։ Ուրեմն ԱՄՆ-ում յուրաքանչյուր տարի ապրիլին մարդիկ ուրեմն դիմում են իրենց հարկերը լրացնելուն եւ այդ հարկերը լրացնելու համար տարբեր տեսակ կա, կամ կարող եք դուք միայնակ ձեր հարկերը լրացնել, կամ կարող եք լրացնել որպես ամուսիններ։ Մենք ընտրել ենք երկրորդ տարբերակը, մենք որպես ամուսիններ ենք մեր հարկերը լրացրել եւ ես գցել էի նաեւ այդ փաստաթուղթը այս 2 տարվա, որ մենք հարկերը միասին ենք վճարել որպես ապացույց, որ տուն են գնել դրա ապացույցը միասին որպես տան տեր ենք հանդես գալիս, որ մեքենայի ուրեմն ապահովագրության մեջ մեր երկուսի անունն է նշված, բանկից փաստաթուղթ, որտեղ մեր երկուսի անունն է նշված, սա որպես այսպես ապացույցներ պետական համակարգում, որ մեր երկուսի անունը մի տեղ է եւ մենք որպես ամուսիններ ենք հանդես գալիս, բացի դրանից իրենք ձեզնից պահանջում են, որ դուք նվազագույնը 3 նամակ ներկայացնեք, որոնք ընկերներից, հարևաններից, ձեզ ճանաչող մարդկանցից, որոնք ուրեմն կհաստատեն, որ դուք ամուսիններ եք, նվազագույնը 3, ես նամակներ էի խնդրել մեզ տալ մեր հարևաններից 2 եւ մեր ծանոթներից մեկից, ընկերներից մեկից, ովքեր նամակ էին գրել, որ մեզ ճանաչում են այսքան ժամանակ, որտեղ են մեզ հանդիպել, որ մեզ գիտեն որպես ամուսիններ եւ իրենք այդ նամակում նշում են իրենց ազգանունը, իրենց կոնտակտային տվյալները,
որտեղ են ծնվել, որտեղ են ապրում, որպեսզի հարկ եղած դեպքում, եթե որևէ կասկած հարուցի այդ մարդկանց հետ կապ հաստատեն։ Բացի դրանից ես նաև այդ փաթեթում տեղադրել էի մեր ուրեմն ամուսնության ուրեմն առաջին ամյակի կապակցությամբ ստացված ուրեմն բացիկներ, տարբեր այլ բացիկներ, որ մենք տարբեր առիթներով ստացել ենք, ուրեմն տարբեր ինքնաթիռի տոմսեր, երբ որ մենք միասին ճամփորդել ենք, եւ իհարկե սրբության սրբոց լուսանկարներն ու սոցիալական մեդիայում տարբեր ուրեմն poster, մեր լուսանկարներ, ուրեմն այս ամեն ինչ այդպես տպել էինք, հավաքել եւ այդպես կազմել միած շատ գեղեցիկ փաթեթ եւ ուղարկել իրենց Ուղարկելու համար իհարկե տարբեր տեսակներ կա, կարող եք ուղարկել կամ FedEx-ով, կարող եք կամ ուղարկել սովորական պոչտայով։ Ես միշտ ուղարկում եմ FedEx-ով, որովհետև շատ վախենում եմ, որ ինչ-որ միտեղ կկորի այդ պոչտաներով, գերադասում եմ մի քիչ ավել վճարել, բայց FedEx-ով անպայման հանգիստ ուղարկել, որպեսզի իրենք 2 օրում կամ 3 օրում դա ստանան։ Ուրեմն ուղարկելուց հետո անպայման պահեք ձեր ուրեմն ՀԴՄ կտրոնը, որ ձեզ տվել են, որ դուք ուղարկել եք, որպեսզի եթե հանկարծ ինչ-որտեղ կորի, դուք դա ունենաք ապացույց։ Ես էլի ուղարկել էի մայիսի 17, 18, 16, այնտեղ կտրոնը ունեք պահած, բայց այդ ժամանակ էի ուղարկել եւ ես ստացա ուրեմն այդ փաստաթուղթը, որ իմ բիոմետրիկ ուրեմն հանդիպումը չի կայանա երևի մի 2-3 շաբաթ անց մի շաբաթ անց ես հաղորդագրություն ստացա, որ իրենք արդեն զբաղվում են իմ գործով ստացել են, այսինքն երբ որ ձեր չեկը այդ գումարը հա, չեկը իհարկե անպայման պետք է դնեք, երբ որ այդ չեկը իրենք արդեն գումարը հանում են, դուք ձեր բանկային հաշվից տեսնում եք նաև ըստ այդմ արդեն պարզալինում, որ իրենք արդեն աշխատում են ձեր ուրեմն գործով եւ իրենք ինձ ուղարկեցին հուլիսի 1-ին հերթական 797 ֆորմատ, որտեղ իրենք նշում են, որ իրենք իմ փաստաթուղթը ստացել են եւ իմ ուրեմն պայմանական կեցության իրավունքը երկարաձգվում է եւս 18 ամսով, ես ինքը այսպիսի ֆորմա է էլի թղթի վրա, եւս 18 ամսով եւ այդ 18 ամսվա ընթացքում իրենք կզբաղվեն իմ ուրեմն գործը քննելով եւ այդ 18 ամսվա ընթացքում այս փաստաթուղթը ինձ իրավունք է տալիս, որ ես ճամփորդեմ եւ աշխատեմ եւ ընդհանրապես բոլոր իրավունքներից օգտվեմ, որոնք որ ունեցել եմ նաեւ իմ green card-ը օգտագործելու ժամանակ, ինքը փաստորեն այս փաստաթուղթը, այս թուղթը հենց ձեր 18 ամսվա, այսպես ասեմ, green card-ն է։ Եվ 18 ամսվա ընթացքում ես հույս ունեմ, որ կստանամ նաև իմ green card-ը։ Բայց այս գործընթացը 2 տարվա երկարացման, սովորաբար ես ինչքան գիտեմ փորձից, երկար է տևում ավելի, իրենք ստանում են կամ 18 ամսվա ընթացքում, կամ ավելի ուշ, նայած նահանգից նահանգ, մեր նահանգում սովորաբար ավելի շուտ է լինում եւ ես հույս ունեմ, որ առաջիկա ամիսների ընթացքում կստանամ, բայց մարդ կա, որ շատ ուշ է ստանում ու բոլոր նրանք, ովքեր որ ամուսնանում են, իրենք կարող են քաղաքացիությանը դիմել 3 տարի անց, green card-ը ստանալուց, առաջին green card ստանալուց 3 տարի անց եւ այնպես է լինում, որ իրենք արդեն կարող են դիմել քաղաքացիության, ստանում են քաղաքացիություն ու նոր ստանում են իրենց այս 10 տարվա green card-ը, այնպես որ ինքը այսպես միջանկյալ գործընթաց է ձեր 2 տարվա green card-ի եւ քաղաքացիությունը ստանալու մեջ, այնպես որ եթե ստանում եք այս փաստաթուղթը 18 ամսվա, որ ամեն ինչ նորմալ է եւ կարող եք եւս շարունակել, այնպես որ այս ապացույցը ես վստահ եմ, ես իմ քաղաքացիությունը ավելի շուտ կստանամ, քան թե այս green card-ը։ Այնպես որ այս իրականում այդքան դժվար չէր, սա երևի իմ լրացրած ու կազմած ամենահեշտ այդպես փաթեթներից մեկն էր, ընդամենը մեկ ֆորմա էր, որ այստեղ պետք է լրացնել եւ ֆինանսական որևէ պարտավորվածության, որևէ փաստաթուղթ չեն ուժունի տարբերություն առաջին green card-ը ստանալուց, որի լինքը անպայման կլինի էկրանում եւ նկարագրության բաժնում, այնպես որ սա իրականում շատ կարևոր գործընթաց է եւ պետք է անպայման անել ու շատ ուշադիր լինել, էլի բնականաբար, որ ամեն փաստաթուղթ ճիշտ եւ նորմալ արվում եւ ամեն ինչ անկետում արվում։
Ես էլի ամեն ինչ ինքնուրույն եմ արել, որևէ մեկի օգնությունը չեմ խնդրել, ֆորմայի հետ միաժամանակ միշտ լինում աղեցույց, թե ինչպես լրացնել, այնպես որ կարդալով շատ հանգիստ, շատ հեշտ կարելի է լրացնել ու որևէ կարիք չկա, ասենք, վճարել շատ մեծ գումարներ իրավաբանին, որպեսզի իրեն կանեն։ Այսքանը, այս ֆորմայի եւ այս process-ի հետ կապված, եթե ինչ-որ զարգացումներ լինեն, անպայման կպատմեմ ձեզ, բայց ես վստահ եմ, հուսով եմ, որ ամեն ինչ շատ հեշտ ու հանգիստ կլինի եւ ես շատ արագ կստանամ։ Եվ այսքանը, եթե ինչ-որ հարցեր լինեն, անպայման մեկնաբանության բաժնում գրեք եւ մի մոռացեք բաժանորդագրվել, որովհետեւ այս էջում մենք շատ խոսում ենք էմիգրացիայի, ԱՄՆ-ի կյանքի եւ բոլոր այն հարցերի մասին, որոնք հետաքրքրում են, եթե որոշում եք տեղափոխվել ԱՄՆ։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, կհանդիպենք։